Խորհրդարանի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովն ընդունեց եկամտահարկի վերադարձի կարգը վերանայելու նախագիծը։ Ֆինանսների փոխնախարար Արման Պողոսյանը խոսեց թվերի լեզվով. 2015-ից 17 թվականներին եկամտահարկի վերադարձով բնակարան է գնել 800-ից 1000 շահառու։ Այս տարվա վերջին նրանց թիվը կհատի 17000-ի շեմը։ Աճել է նաև պետբյուջեից վերադարձվող հարկերի չափը։ Միայն ընթացիկ տարում 20 միլիարդի վերադարձ է լինելու։ Պետությունն առաջարկում է փուլ առ փուլ գնալ այս ծրագրի դադարեցմանը։ Եթե հիպոտեկային վարկը ստացվել է մինչև 2022 թվականի հուլիսի 1-ը և բնակարանն էլ ձեռք է բերվում առաջին գոտում, ապա համակարգը հաջողությամբ կարող է սպասարկվել, կիրառվել, իսկ այդ ամսաթվից հետո ստացված հիպոտեկային վարկերի մասով, եթե գույքը ձեռք է բերվում առաջին գոտում, այլևս համակարգը չի գործելու ըստ նախագծի։ Եկամտային հարկի վերադարձը չի կիրառվի այլևս, եթե վարկը ստացվում է 2025 թվականի հունվարի 1-ից հետո։ Եկամտահարկի վերադարձը չի կիրառվելու միայն Երևանում բնակարան գնելու դեպքում։ Արման Պողոսյանը փոփոխությունը հիմնավորում է մարզերում բնակարանաշինական ծրագրերը զարգացնելու անհրաժեշտությամբ։ ԿՊԱ-ական Հովիկ Աղազարյանը մտահոգվեց, թե կառուցապատողները կարող են Երևանամերձ տարածքներում շինարարություն սկսել, իսկ բարձր աշխատավարձ ստացողները նորից կօգտվեն ծրագրից։ Հետ որ ասում եք սոցիալական բաղադրիչ, այս սոցիալական բաղադրիչի իմաստով նորից անհանգստություն ունեմ, որ խնդիրը այդ իմաստով չի լուծվում։ Մարդիկ մարզերից մայրաքաղաք են գալիս աշխատանքի պատճառով, նկատեց Հայաստան Դաշինքի պատգամավոր Ռիպսիմե Ստամբուլյանը։ Պետությունն ինչ երաշխիք ունի, որ կառուցապատողը մարզ կգնա։ Ստամբուլյանի մտահոգությունը կոշտ արձագանքեց Ծովինար Վարդանյանը։ Այս ծրագրով դուք ընդհանրապես կխթանեք նրան, որ Երևանի տարածքները, կողքի տարածքները կարող են զարգանալ, բայց դուք չեք կարող որևէ երաշխիք տալ, որ Տավուշում, Սյունիքում, որտեղ այսօր կա լուրջ անվտանգային խնդիր, կառուցապատողը կգնա, ներդրում կանի։ Տիկին Ստամբուլյան տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նիստերը միշտ աչքի են ընկել իրենց մասնագիտական քննարկումներով և երկողմ և հավասարակշռված որոշումներով, այնպես որ իմ բարի խորհուրդը խնդրում եմ քաղաքական տեքստերը պահել լիագումար նիստերի դահլիճ։ Եկամտահարկի վերադարձի կարգի փոփոխությունն ուժի մեջ կմտնի հաջորդ տարվա հուլիսին։ Նախագծին առաջին ընթերցմամբ կողմ քվյարկեցին միայն քաղաքական մեծամասնության ներկայացուցիչները։ Ընդդիմադիրները փոփոխությանը դեմ արտահայտվեցին, հայտարարելով, որ նախանրաժեշտ է լուծել սահմանամերձ մարզերի անվտանգության խնդիրները։ Այդա Կարապետյան, Էպիկենտրոն։